Ակալցում հարգելի պարոն Գաբրելյան, տիկին Վարդանյան, հարգելի գործընկերներ, ես կներկայացնեմ 2025 թվականի պետական բյուջեի նախագիծը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մասով, որը ներառում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և երիտասարդության ոլորտները։ Ինչպես արդեն իսկ պարոն Հովանիսյանը նշեց, հաջորդ տարվա համար նախատեսված է 362 միլիարդ 600 միլիոն դրամ, որը 4.7%-ով գերազանցում է 2024 թվականի համար պլանավորված բյուջեն, որը հիշեցնեմ նախորդ տարվա, այսինքն 2023-ի համեմատ արդեն իսկ ավել էր 38%-ով, ինչ նշանակում է, որ մենք տեսնում ենք, որ այս ոլորտին ուղղվող ծախսերի շարունակական աճի միտումը պահպանվում է և դրանով իսկ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ավելի մեծ թափով իրականացնենք այն բարեփոխումները, որոնք արդեն իսկ մեկնարկած են տարբեր ուղղություններով։ Կապիտալ ծախսերի համար նախատեսված միջոցները ուղղվելու են մի քանի խոշոր ծրագրերի, մենք շարունակում ենք իրականացնել 300 դպրոցների և 500 մանկապարտեզների ծրագիրը, այստեղ կուզեի մի քանի հիմնական ցուցանիշ նշել, մենք օրեր առաջ էլ կառավարությունում այս ծրագրի վերաբերյալ հերթական քննարկում ունեցանք, որտեղ մի քանի ամփոփ ցուցանիշներ ներկայացվեց։ Մասնապես կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ 1991-ից 2017 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում 192 դպրոցներ են կառուցվել, ընդ որում դրանց մեծ մասը Աղետիկոտում երկրաշարժից հետո շատ տրամաբանական պատճառներով 2021-ից 24 թվականներին մենք մեկնարկել ենք և ընթացքում են գտնվում 223 դպրոցների կառուցման հիմնանորոգման կամ նորոգման աշխատանքներ, ինչու եմ սա նշում, որովհետև 3 տարում միայն ծավալը ահռելի է ավելին, քան նախորդ ավելի քան 25 տարիների ընթացքում, ինչը բնականաբար լուրջ կարողությունների զարգացման և նաև այս ծրագրերի շարունակական որակական բարելավման խնդիր է դնում, սակայն սա նաև ցույց է տալիս կառավարության հետևողական քաղաքականությունը ունենալ միասնական ստանդարտ շենքային և գույքային առումով, որպեսզի մեր երեխաները մեր երկրի ցանկացած բնակավայրում ունենան նույն պայմանները դպրոց և մանկապարտեզ հաճախելու համար և այդ պայմանները հնարավորություն ընձեռեն որակյալ կրթություն իրականացնելու։ Ինչպես նշեցի, 223 դպրոցների կառուցման հիմնանորոգման նորոգման աշխատանքներ են ընթացքում, դրանցից 183-ը դպրոցների նոր շենքերի կառուցում է, սա էլ է կարևոր, որ մենք հիմնականում շեշտադրումը դնում ենք ոչ թե վերակառուցման գործընթացի վրա, այլ նոր շենքերի կառուցման, որոնք ամբողջությամբ համապատասխանում են այն չափանիշներին, որոնք որ թե սեյսմակայունության և թե նաև ներառական միջավայրի համար կարևոր են։ Արդեն իսկ աշխատանքները ավարտված են 35 դպրոցներում և նշածս դպրոցների շահառու երեխաների թիվը 223 դպրոցի մասին է խոսքը, 72,000 աշակերտներ են և նրանց թիվը կհասնի շուրջ 100,000-ի, 300 դպրոցների ընդհանուր շահառու սովորողների թվի մասին եմ խոսում, որը մեր հանրապետության սովորողների շուրջ 25%-ն է, ինչը նշանակում է, որ 300 դպրոցների ծրագրի միջոցով մենք հանրապետության շուրջ 25% սովորողների համար ստեղծում ենք բարեկարգ և ժամանակակից պայմաններում սովորելու հնարավորություն։ Ընդ որում, ինչպես արդեն խոսել են, գյուղական բնակավայրերում կկիրառվի կլաստերային կամ կրթահամալիրային մոտեցումը, որը թույլ կտա բարձրացնել ոչ միայն կրթության որակը, այլ նաև արդյունավետությունը։ 500 մանկապարտեզների ծրագրով բոլորովին վերջերս կառավարությունը հաստատեց ծրագրում ընդգրկված 364 նախադպրոցական ուսումնական հաստատությունների ցանկը, որոնցից 157-ում արդեն աշխատանքները ավարտվել են, 14,500 երեխաների մասին ենք խոսում, որոնք արդեն իսկ նոր պայմաններում նախադպրոցական հաստատություն են հաճախում, 207-ը դեռևս ընթացքում են, որոնց շահառու երեխաների թիվը շուրջ 20,800-ն է, և առաջիկայում այստեղ նույնպես աշխատանքները կավարտվեն պլանավորվածի պես,
Եվ պետք է ասեմ, որ ցանկումներ արված են ինչպես առանձին մանկապարտեզներ, այնպես էլ նախակրթարաններ, մենք նաև ամբողջական քարտեզագրում ենք արել նախադպրոցական ծառայություն դեռևս չունեցող բնակավայրերի մասով, որտեղ գիտեք, որ կառավարության կարևոր թիրախներից է, որպեսզի բոլոր բնակավայրերի համար հասանելիություն ապահովենք, նախադպրոցական ծառայության 244 բնակավայրերում դեռևս խնդիր ունենք, այս բնակավայրերը դասակարգել ենք, բոլոր այն բնակավայրերը, որտեղ միջև 10 երեխաներ են բնակվում, այստեղ այլընտրանքային ծառայությունների մոդել կկիրառվի կամ տրանսպորտային ծառայության ապահովման միջոցով կապահովի ծառայության հասանելիությունը, 10-ից 50 երեխա ունեցող բնակավայրերում կներդրվեն նախակրթարաններ, 50-ից ավել երեխաներ ունեցող ընդամենը 14 բնակավայր ունենք, որտեղ մանկապարտեզ այս պահին չկա, այստեղ էլ արդեն նախատեսում ենք նոր մանկապարտեզների կառուցում, որը պլանավորված է հաջորդ տարվա պետական բյուջեով։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ բոլոր դպրոցներն ու մանկապարտեզները հագեցվում են անհրաժեշտ գույքով եւ սարքավորումներով, եւ սա նույնպես մեծածավալ աշխատանք է, որը իրականացվում է նախարարության կողմից։ Մեր բարեփոխումները ներառում են նաև միջև 2026 թվականը բոլոր հանրակրթական ուսումնական հաստատություններում ժամանակակից բնագիտական լաբորատորիաներ բացելու քաղաքականությամբ, և պետք է ասեմ, որ այս տարվա արդյունքներով մենք արդեն իսկ ունենք 648 դպրոցներ, ինչը կազմում է մեր պետական հանրակրթական դպրոցների շուրջ կեսը, որտեղ արդեն իսկ բնագիտական լաբորատորիաները ձևավորվել են կամ ձևավորման վերջին փուլում են, որովհետև այս պահին դեռևս կան դպրոցներ, որտեղ վերջին վերանորոգման աշխատանքներն են արվում լաբորատոր սարքավորումների մոնտաժման համար, բայց մինչև տարեվերջ 648 լաբորատորիաները ամբողջությամբ կգործեն, և այս տարի ապահովել ենք Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոց ձորի դպրոցների, ինչպես նաև Երևանում և որևէ մարզում գտնվող նոր կառուցված կամ վերակառուցված 28 դպրոցների լաբորատոր սարքավորումների մատակարարումը։ Խոշորացավալ մյուս ծրագիրը ակադեմիական քաղաք ծրագիրն է, որ իրականացվում է, և 2025 թվականի պետական բյուջեում մենք առանձնացրել ենք առանձին բյուջետային ծրագիր ակադեմիական քաղաքի համար, և մեծ թափով շարունակելու ենք ծրագրի իրականացումը, մասնապես գիտեք, որ արդեն իսկ այս տարի ավարտել էինք ակադեմիական քաղաքի հայեցակարգի գլխավոր հատակագծի մշակումը, 25 թվականին արդեն հաստատման կներկայացվի ամբողջական գլխավոր հատակագիծը տեղական օրենսդրության համապատասխան։ Մեկնարկել ենք նաև քաղաքաշինական զարգացման ուսումնասիրության, ակադեմիական քաղաքի կառավարման մոդելի մշակման, ակադեմիական քաղաքի տրանսպորտային նախագծի մշակման աշխատանքները միջազգային հեղինակավոր գործընկերների հետ կնքված պայմանագրերով։ 24-ից մեկնարկել ենք նաև ակադեմիական կլաստերների շուրջ բովանդակային աշխատանքների փուլը, ինչի համար բանակցություններ ենք վարել խոշորացման կամ խոշոր և բարդ ենթակառուցվածքների կառավարման փորձ ունեցող աշխարհի առաջատար համալսարանների հետ, որպեսզի համակարգեն բովանդակային քննարկումները և աջակցեն կլաստերների կառուցվածքի, կառավարման համակարգերի, ինչպես նաև աշխատակազմի վերապատրաստման ու կրթական ծրագրերի բովանդակության վերանայման ուղղություններով։ Արդեն իսկ ունենք ընկած պայմանագիր Մյունխենի տեխնիկական համալսարանի հետ, Լոնդոնի արվեստի համալսարանի, Լոնդոնի համալսարանական քոլեջի կրթության ինստիտուտի հետ բանակցությունները ամփոփիչ փուլում են, նրանք արդեն ներգրավված են աշխատանքներում, և նաև ունենք բանակցություններ իսպանական հեղինակավոր համալսարանների, ինչպես նաև մեկնարկել ենք բանակցություններ հարավկորեական հեղինակավոր համալսարանների հետ, որոնք նույնպես կմիանան գործընթացին աջակցելու այս ընդհանուր բովանդակային բարեփոխման պրոցեսին։ Պետք է նշեմ, որ ակադեմիական քաղաքի մասով օրենսդրական կարգավորումները ամրագրել ենք նաև բարձրագույն կրթության և գիտության նոր օրենքի նախագծում, որը հասանելի է հանրային հարթակներում և առաջիկայում համապատասխան քննարկումների փուլից հետո կներկայացվի ազգային ժողովին։ 25 թվականին կապիտալ ծախսերի մեջ մեծ ուղղություն է նաև մշակութային հաստատություններում մեր աշխատանքը, և նախ և առաջ կուզեի ընդգծել ժամանակակից արվեստի կամ թատերա համերգային կազմակերպություններում արվող մեր աշխատանքները, հաջորդ տարի մենք հնարավորություն կունենանք վերջապես բացել Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի նոր շենքը, որը լինելու է ամբողջությամբ արդիական պայմաններով ու պահանջներով կառուցված, զրոյից կառուցված թատրոնի նոր շենք, և սա կարևոր եմ
եմ համարում, որ պետություն մասնավոր համագործակցությամբ սկսված այս շինարարությունը, տեսնելով մասնավորի կողմից որոշակի դժվարությունները, պետությունը հանձն առավ ավարտել եւ վերջացնել, եւ միջոցներ հատկացվեցին աշխատանքները ավարտելու համար, եւ կարծում եմ գարնանը արդեն կկարողանանք ներկա գտնվել թատրոնի նոր շենքի բացմանը։ Նաեւ կարեւոր է, որ աշխատանքներ կմեկնարկենք Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում, Գորիսի պետական դրամատիկական թատրոնում, եւ սա կարեւոր եմ համարում, որովհետեւ մարզային թատրոնների զարգացումը մեր քաղաքականությունների կարեւոր ուղղությունն է, որպեսզի մարզերում մշակութային կյանքը լինի ոչ պակաս ինտենսիվ եւ որակյալ, ինչքան որ մայրաքաղաքում։ Աշխատանքներ են շարունակվելու նաեւ մյուս թատրոնների եւ համերգասրահների շենքերի ուղղությամբ, նաեւ մեծ ծավալով գույքային հագեցում ենք անում, եւ այդ գույքային հագեցումն էլ կարեւոր եմ համարում, որովհետեւ լուսաձայնային սարքավորումները, երաժշտական գործիքները օգնում են մշակութային նաև արտադրանքի որակի էական բարձրացմանը։ Հուշարձանների բյուջեն, որը մենք էլի տարիներով, վերջին տարիներով տեսնում ենք, որ շարունակական աճ է գրանցում, մյուս տարվա համար 1.8 միլիարդ դրամ ենք նախատեսել, որը էապես ավելին է 24 թվականի արդեն իսկ ռեկորդային գումարի նկատմամբ։ Այս տարի նախատեսել էինք մոտավորապես 1.2 միլիարդ դրամի չափ գումար, բայց եկող տարին մոտավորապես 600 միլիոնով էլ նույնիսկ ավել է լինելու։ Այս բյուջեով իրականացնելու ենք 17 հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերանորոգման աշխատանքներ, ինչպես նաեւ 6 հուշարձանների համար գիտանախագծային փաստաթղթեր են պատվիրվելու։ Ինչպես գիտեք, մեր քաղաքականությունն է հատուկ ուշադրություն դարձնել պետականության խորհրդանիշ հուշարձաններին՝ Ամբերդի ամրոցը, Բերդկունքը, Հորսի պալատը, Օրբելյանների քարավանատունը։ Ամբողջական ցանկը հասանելի է, եթե որևէ հարցադրումներ կլինեն։ Նաև շարունակելու ենք մոդուլային տեղեկատվական կենտրոնների կառուցումը, որոնք ստեղծում են ժամանակակից ենթակառուցվածք, նաև հուշարձանների գրավչությունը բարձրացնելու և զբոսաշրջային քաղաքականությունը խթանելու համար։ Կարևոր է, որ պետություն մասնավոր համագործակցությամբ էլ մենք բավականին մեծ թվով հուշարձաններ ենք վերականգնում, 2 հուշարձան այս տարի արդեն կավարտենք, 6 հուշարձանների հետ կապված աշխատանքները կշարունակենք մյուս տարի։ Մարզակառույցները մեր կապիտալ ծախսերի հաջորդ ուղղությունն են, շուրջ 10.5 միլիարդ դրամ է հատկացված այս ուղղությամբ, եւ շարունակվելու են աշխատանքները Արթուր Ալեքսանյանի սպորտային համալիրի կառուցման ուղղությամբ։ Նույն տարվա բյուջեում պլանավորված է նաև Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի կառուցումը։ Ավարտին կհասցնենք հեծանվային և գեղարվեստական մարմնամարզության օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցները, օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի մարզադահլիճների վերակառուցման աշխատանքները։ Պլանավորված է նաև ստադիոնների հետ մեր աշխատանքը, Վանաձորում և Իջևանում ֆուտբոլի մարզադաշտերի կառուցումը UEFA-ի ստանդարտներով։ Գիտեք, եւ այս քաղաքականությունը հայտարարվել է, որ մենք պլանավորում ենք անցկացնել Եվրոպայի ուրեմն առաջնությունը երիտասարդական Վրաստանի հետ միասին, եւ սա նշանակում է, որ համապատասխան ենթակառուցվածքների կարիք ունենք, եւ իհարկե ակադեմիական քաղաքում պլանավորվող ազգային ստադիոնը եւ Վանաձորի եւ Իջևանի ֆուտբոլի մարզադաշտերը գալու են այս ենթակառուցվածքը ապահովելու։ Եկող տարվա բյուջեով պլանավորված է նաև 2027 թվականին Հայաստանի Հանրապետությունում անցկացվելիք ֆրանկոֆոնիայի 10-րդ մարզամշակութային խաղերի անցկացման նպատակով ֆրանկոֆոնիայի ավանի կառուցման շուրջ անհրաժեշտ աշխատանքները։ Մենք մեկնարկել ենք նաև մասնավորի հետ համագործակցությամբ տիպային մարզահամալիրների կառուցման աշխատանքների բանակցությունները, որոնց ձևաչափի շուրջ քննարկումները արդեն իսկ մոտենում են ավարտին, և հաջորդ տարի կկարողանանք փորձարկել նաև այս նոր գործընթացը։ Կապիտալ ծախսերից թույլ տվեք անցում անել մարդկային կարողությունների զարգացմանը և նշել, որ 25 թվականի բյուջեում մեր գերակայությունների շարքում է լինելու վարչատրության, քաղաքականության և մասնագիտական զարգացման խրախուսման մեխանիզմների կիրառությունը բոլոր ուղղություններով։ Ես պիտի փորձեմ ավելի արագ խոսքս ավարտել, ներողություն եմ խնդրում, նախարարության աշխատանքների ծավալը շատ մեծ է, և կուզեի գոնե մեկ անգամ անդրադարձանել այն ուղղություններին, որոնք հատկապես կարևորում ենք։ Ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը, ինչպես արդեն նշել ենք, որ այս տարի կկազմակերպվի էլեկտրոնային ձևաչափով, նոյեմբերի 9-ին առաջին ատեստավորման գործընթացն է։
ունենք գրանցված ավելի քան 6000 ուսուցիչներ, արդեն իսկ ունենք 21-ից 23 թվականների ատեստավորման արդյունքում շուրջ 4000 ուսուցիչներ, որոնք բարձրացված դրույքաչափով և հավելավճարով աշխատավարձ են ստանում, և ինչը կարևոր է, մենք այս միջոցով կարողացանք նաև հնարավորություն ձեռնել բարձրագույն կրթություն չունեցող ուսուցիչներին ատեստավորվել և շարունակել իրենց աշխատանքը, և ավելի քան 500 ուսուցիչներ այս հնարավորությամբ ոչ միայն իր աշխատանքն է շարունակում, այլ նաև բարձրացված վարձատրություն է ստանում։ Մենք ունենք նաև, եթե ցուցանիշները հետաքրքիր են, ապա ակնհայտ է, որ այս պահին արդեն 260-ից ավել ուսուցիչներ ստանում են 400 000 դրամ և ավել վարձատրություն, և նաև բավականին մեծ թիվ են կազմում ուսուցիչները, որոնք ստանում են ուրեմն միջև 300-ից միջև 400 000 դրամ վարձատրություն, և կարելի է ասել, որ սա դեռևս միայն կամավոր ատեստավորման արդյունքները հաշվի առնելով, եթե սրան գումարենք նաև հավելավճարի մյուս համակարգերը, ապա պետք է նշել, որ ուսուցիչների ավելի քան կեսը ստանում են 300 000 դրամ և ավել վարձատրություն։ Մենք նաև այս տարի ներդրել ենք ուսուցիչների հերթական ատեստավորման նոր համակարգ, որի համաձայն գնահատվել է շուրջ 6000 ուսուցիչների մասնագիտական զարգացման կարիքները և վերապատրաստման համակարգը համապատասխանեցվել է նրանց կարիքներին, հարմարեցվել է նաև նրանց կարիքներին վերապատրաստման շրջափուլը, և սա թույլ է տալու, որպեսզի այս քաղաքականությունը դառնա ավելի արդյունավետ, և մյուս տարվա մասնագիտական զարգացման բյուջեն ուրեմն նախատեսված է հենց այս նոր համակարգի շրջանակներում։ Նոր ընթացակարգով նաև տարակարգի ստացման համակարգերն են փոխվել, 1268 ուսուցիչ ունենք, որոնք տարակարգ են ստանում, և նախատեսում ենք, որ այս ուղղությամբ նույնպես քաղաքականությունը ավելի խրախուսող կլինի, որտև նաև հերթական ատեստավորման արդյունքները կապել ենք տարակարգի հետ, և առավել բարձր մակարդակներում հերթական ատեստավորված ուսուցիչները միանգամից առաջին և երկրորդ տարակարգի հնարավորություն կստանան, ինչը նույնպես կարևոր եմ համարում, որպեսզի տարբեր զարգացման համակարգերը փոխկապված լինեն և այդ իմաստով նաև ավելի սինխրոն ազդեցություն ունենան համակարգում աշխատանքի վրա։ Շարունակելու ենք նաև բնագիտական առարկաների և գյուղական փոքր դպրոցների ուսուցիչների հավելավճարի ծրագրերը։ Հիշեցնեմ, որ բնագիտական առարկաների ուսուցիչների ծրագրի շահառու են ավելի քան 8200 ուսուցիչներ, գյուղական բնակավայրերի ուսուցիչների հավելավճարի ծրագրի շահառու են շուրջ 3000 ուսուցիչներ, և կարևոր եմ համարում, որ այս քաղաքականությունների արդյունքում նախորդ տարի մենք դպրոցներում գրանցել ենք ավելի քան 3000 նոր ուսուցիչներ, ինչը ցույց է տալիս, որ կառավարության քաղաքականություններին մարդիկ արձագանքում են, և ուսուցչի մասնագիտությունը դառնում է ավելի գրավիչ և մրցակցային նաև երիտասարդների համար, որտեղ նոր ուսուցիչների զգալի մասը դրանք երիտասարդ և միջին տարիքի ուսուցիչներ են, ինչը հատկապես կարևոր է հաշվի առնելով ուսուցչական համակազմի տարիքային միջին կազմը, որը ունեցել ենք մինչ այս։ Կարևոր է, որ մենք շարունակենք աշխատանքները նաև մանկապարտեզներում մանկավարժների վերապատրաստման, տարակարգի շնորհման ուղություններով, ասեմ, որ այս ծրագիրը մի փոքր ավելի դանդաղ է ընթանում, որովհետև մանկապարտեզների հետ մեր աշխատանքը ավելի ուրեմն փոքր ավանդույթ ունի, մենք վերջին տարիներին է, որ համակարգված քաղաքականություն ենք վարում և վերապատրաստումներ ենք իրականացնում, իրազեկում ենք, մանկապարտեզները ընդհանրապես ընդգրկել ենք կրթական քաղաքականության և փոփոխությունների համատեքստում, սկսած ամենապարզ բաներից, որ խորհրդակցություններին ներկա են նաև մանկապարտեզների ներկայացուցիչները, բոլոր իրավական ակտերի քննարկումները, նրանց հետ պարբերական հանդիպումները բերում են ոլորտում բավականին ակտիվության, և կարծում եմ, որ եկող տարի մենք ունենանք ավելի մեծ թվով տարակարգ ստացող նաև մանկավարժներ մանկապարտեզներից, հաջորդ տարվա համար շուրջ 65 միլիոն դրամ է այս նպատակով նախատեսված։ Շարունակենք նաև արտադպրոցական ուսումնական հաստատությունների կամավոր ատեստավորումը, այս պահին ունենք արդեն ավելի քան 200 մանկավարժներ, որոնք 20 ուղություններով
Ատեստավորվել են թե արվեստի թե սպորտի եւ ստանում են լրավճար 2025-ին ավելի քան 220 միլիոն դրամ ենք նախատեսել եւ կշարունակենք նաեւ նոր ատեստավորման փուլի իրականացումը ինչը կարեւոր է այս տարի բառացիորեն այս ուրեմն միջև տարեվերջ իրականացնենք նաեւ քոլեջների համար կամավոր ատեստավորման գործընթացը ագրարային տեղեկատվական տեխնոլոգիաներ խոհարարություն եւ ոսկերչություն ուղություններով 360 շահառու ունենք այս 4 ուղություններով, սա մեզ համար նաև փորձարկման գործընթաց է, ատեստավորման արդյունքներով քոլեջի աշխատակիցները նույնպես կունենան 200 000 դրամ դրույքաչափի եւ 30-50% ավելավճարի հնարավորություն եւ 25 թվականին կընդլայնենք ատեստավորման ուղությունները այս փորձարկումից հետո. 25 թվականի բյուջեով ավելի քան 400 միլիոն դրամ է այս ուղությամբ նախատեսված. 25 թվականը մեզ համար կլինի գիտության ոլորտում գիտաշխատողների աշխատավարձի բարձրացման վերջին տարին, երբ որ մենք կհասնենք վերջնական ցուցանիշներին, որոնք որ պլանավորված էին 21 թվականին մեկնարկած եւ 22 թվականի հունվարից գործած քաղաքականության համար. Հիշեցնեմ, որ այստեղ ունենք միջև 300%-ի աճ, նույնիսկ սկզբնական աշխատավարձերի նկատմամբ, օրինակ գլխավոր գիտաշխատողը միջև այս գործընթացի իրականացումը ստանում էր 138 000 դրամ, եւ 2025-ի հունվարի 1-ից կստանա արդեն 552 000 դրամ, սա միայն բազային ֆինանսավորումն է, եթե գիտաշխատողը նաև թեմատիկ դրամաշնորային ծրագրերում է, ապա բնականաբար նաև այդ ծրագրերից է ստանում համապատասխան ավելավճարներ եւ վարձատրություն եւ բոլորովին վերջերս պարոն Գաբրելյանի հետ մենք գիտության շաբաթվա շրջանակներում հանդիպեցինք նման գիտաշխատողների, որոնք երիտասարդ գիտաշխատողներ էին, մասնավորից վերադարձել էին գիտության ոլորտ եւ այժմ իրենց աշխատանքը շարունակում էին հենց գիտական ինստիտուտներում եւ սա ինձ հատկապես ուրախացնում է, որտեւ մի բան է, որ ծրագրերի մասին խոսում ես թվերով, խոսում ես նկարագրական տեքստերով, մեկ այլ բան է, երբ որ տեսնում ես հենց այն մարդկանց, ովքեր շահառու են այդ ծրագրերի եւ ովքեր իրենք են պատմում այդ ծրագրերի իրենց վրա ունեցած ազդեցության մասին։ Շատ կարևոր եմ համարում, որ մենք 24 թվականից վերջապես մեկնարկեցինք նաև մշակույթի ոլորտում դրամական խրախուսման ծրագիրը։ Գիտեք, որ սպորտի ոլորտում ունեինք նման ծրագիր եւ երկար խոսակցություններ կային, արդյոք հնարավոր է մշակույթի ոլորտում էլ ունենալ նմանատիպ աջակցության մեխանիզմ միջազգային մրցույթներում, փառատոններում, հաջողությունների հասած մեր ստեղծագործողների համար։ Եվ երկար քննարկումներից հետո մենք հաստատեցինք շուրջ 150 միջազգային մրցույթների եւ փառատոնների ցանկ, որտեղ մասնակցությունը բերում է ամսական 330 000-ից մինչեւ 660 000 դրամ ամսավճարի հնարավորության 1 տարի ժամկետում։ Ուրախ եմ, որ ունենք նաեւ շահառուներ, 24 թվականին 3 կազմակերպություն եւ 5 անհատ ստեղծագործող արդեն իսկ այս ծրագրից օգտվում են։ Մենք նախատեսում ենք հաջորդ տարվա համար շուրջ 75 միլիոն դրամ եւ հույս ունենք, որ գնալով մեր անհատ ստեղծագործողների եւ նաեւ մեր ստեղծագործական թիմերի հաջողությունները այդ հեղինակավոր փառատոններում եւ մրցույթներում ավելին կլինեն եւ մենք էլ կկարողանանք ավելի շատ խրախուսել նրանց։ Պետք է նշեմ, որ 24 թվականին մենք ընդունեցինք թանգարանների մասին օրենքը, ինչպես նաեւ գրադարանների մասին օրենքի փոփոխությունը, որով երկու ոլորտներում էլ ատեստավորման հնարավորություն է ստեղծվել։ Թանգարաններում ատեստավորման կարգը արդեն իսկ հաստատվել է եւ մենք առաջիկայում կքննարկենք նաեւ այս երկու ոլորտներում ուրեմն այս քաղաքականությունների հնարավորությունները իրացման տեսանկյունից։ Իհարկե արդեն նշեցի, սպորտի ոլորտում լավագույն արդյունքներ գրանցած մարզիկների, մասնագետների դրամական խրախուսման պատվովճարների տրամադրման քաղաքականությունը շարունակվում է։ Հաջորդ տարվա համար նախատեսված է 1.4 միլիարդ դրամ այս ուղությամբ։ Պետք է հիշեցնեմ, որ մենք օլիմպիական խաղերի նախապատրաստման առանձին ծրագիր ունեինք եւ վերջին շրջանում արդեն իսկ մեծացրել էինք նպաստի չափը ամսական 1 միլիոն դրամի չափով, որպեսզի օլիմպիական արդեն հավաքականում ընդգրկված մեր վարկանիշային համապատասխան ուրեմն հնարավորություններ ունեցող մարզիկները կարողանան ամբողջությամբ կենտրոնանալ իրենց
արդյունքների ձեռքբերման վրա։ Հիմա ժամանակի կարիք ունենք, որ օլիմպիական խաղերից հետո վերլուծենք այս ծրագրի արդյունավետությունը եւ միջև նոր ծրագիրը մեկնարկելը վստահ լինենք, որ դա իսկապես ավելի թիրախային ու արդյունավետ կլինի նաեւ մարզիկների աջակցության տեսանկյունից։ Նախարարության համակարգման ոլորտներում մենք նաև մեծ ուշադրություն ենք դարձնում ծառայությունների որակի բարձրացմանը եւ այս ուղղությամբ 25 թվականին մի շարք գործողություններ են նախատեսված, մասնապես հաջորդ տարին մեզ համար լինելու է առանցքային հանրակրթության բովանդակության փոփոխության իմաստով, եւ մենք փաստացի 2025 թվականի սեպտեմբերից բացի 12-րդ դասանից մնացած բոլոր դասաններում կունենանք հանրակրթության նոր չափորոշիչը որպես կրթության կազմակերպման հիմնական մեթոդ, եւ արդեն իսկ տեսնում ենք, որ դպրոցները գնալով ավելի ու ավելի մեծ կարողություն են հավաքում այս ուղղությամբ։ Դասագրքերի ստեղծման, փորձակնության, տպագրության գործընթացները կիրականացվեն, մրցույթները արդեն իսկ հայտարարված են, պետք է ասեմ, որ մենք ժամանակային կառավարման ավելի հանդարտ փուլ ենք մտել եւ կկարողանանք այս տարվա դասագրքերի մրցույթների թե փորձակնության, թե տպագրության գործընթացները անցկացնել ավելի բնականոն ռեժիմով, բայց ինձ հատկապես ուրախացնում է, որ մի կողմից խոսելով դասագրքերի գնի նվազման մասին միջինում 25%-ով շուկայի ազատականացման ու մրցակցային դաշտ ձևավորելու արդյունքում մենք նաև տեսնում ենք հստակ ուղություններ, որտեղ շատ մրցակցային է, մենք ունենք 4-5 դասագրքերի հայտեր որոշ ուղություններով, որից բնականաբար շահում է նաև որակը, որտեղ երբ որ կա ընտրության հնարավորություն, ապա բնականաբար սա առաջ է բերում ովանդակային նաև աշխատանքի հանդեպ ավելի մեծ ուշադրություն, եւ այնպիսի նոր խաղացողներ ունենք, ինչպես օրինակ ՔՈԱՖ-ը, որը գիտեք տարիներ շարունակ դպրոցներում անգլերենի դասընթացների, անգլերենի ուղղությամբ աշխատանքների դաշտում էր ոչ ֆորմալ կրթության, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր այս քաղաքականության արդյունքում նաեւ նման կազմակերպությունները որոշում են մուտք գործել դասագրքերի ձևավորման շուկա, եւ այսօր արդեն մեր դպրոցներում ունենք նաեւ հենց նմանատիպ մեծ փորձ ունեցող կազմակերպությունների կողմից երաշխավորված, ստեղծված եւ մեր կողմից երաշխավորված դասագրքեր։ Մենք նախորդ ուսումնական տարի, այս տարվա, այսինքն մայիս-հունիս ամիսներին Տավուշի մարզում փորձարկել ենք նաև ավարտական քննությունների ձևաչափը, եւ հաջորդ տարի փորձարկումը շարունակելու ենք, հաշվի առնելով առաջի տարվա փորձը, որպեսզի կարողանանք նաև ամբողջ հանրապետության մասշտաբում փոխենք դպրոցական, ավարտական եւ պետական ավարտական քննությունների, ինչպես նաև 4-րդ դասանում արտաքին գնահատման մեթոդները։ Կարևոր եմ համարում, որ ամփոփիչ ատեստավորման գործիքակազմը լրացնում ենք նոր մեթոդներով, ինչպես նախագծերն են, էսսեներն են, եւ այս տարի արդեն ունեցել ենք բավականին դրական արդյունքներ բնագիտական առարկաների քննությունը հնարավորություն տալով իրականացնել նախագծային աշխատանքների միջոցով, գրականության եւ պատմության դեպքում կիրառելով էսսեի հնարավորությունը, եւ տեսնում ենք, որ սա բավականին լուրջ հեռանկար է բացում դպրոցներում նաեւ գնահատման ձևերը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Պիտի հիշեցնեմ, որ նոր չափորոշչով ուսուցիչների դրույքաչափն ենք վերանայում, եւ սա նաեւ կրթության որակի բարելավման էական փոփոխություն պետք է բերի, որովհետև ուսուցիչները ավելի շատ ժամանակ են ունենում դասերին պատրաստվելու եւ նաեւ գնահատման գործընթաց իրականացնելու համար։ Նախադպրոցական կրթության նոր չափորոշչի ներդրումը նույնպես շարունակելու ենք, 542 մանկապարտեզներ արդեն սրա շրջանակներում աշխատում են։ Ներառական կրթության մասով շուրջ 8800 կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող սովորողների աջակցություն է ցուցաբերվում։ Ես շատ կարևորում եմ մեր մի ցուցանիշ, որը ցույց է տալիս նախադպրոցական կրթության ոլորտում ներառականության ուղղված քայլերի ընթացքը, մասնահապես այս պահին շուրջ 1550 երեխաների նախադպրոցական կրթություն ենք ֆինանսավորում, որոնք կրթության եւ զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեն։ Գիտեք, որ պետությունը իր վրա վերցրեց կրթության եւ զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող նախադպրոցական երեխաների կրթության ֆինանսավորումը։ Առաջին անգամ այս ծրագիրը մեկնարկել են 22 թվականին, մեր բոլոր մանկապարտեզներում կային 92 երեխաներ։
կրթության եւ զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող։ Այս պահին խոսում ենք 1550 երեխաների մասին, սա էլ իհարկե դեռ ամբողջական ընդգրկում չի, բայց ցույց է տալիս, որ բավականին լուրջ առաջընթաց ունենք եւ պիտի այս ուղղությամբ աշխատանքները շարունակենք։ Մյուս տարվանից պլանավորված է նաև 0-2 տարեկան երեխաների համար մսուրի ծառայությունների փորձարկումը Երևան, Վանաձոր, Գյումրի և Հրազդան քաղաքների 10 նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Հիմա իրականացվում են նախապատրաստական աշխատանքները տարածքի բարեկարգման, գույքի, սննդի, խնամքի ստանդարտների մշակման։ Ասեմ, որ ծնողների մոտ մեծ հետաքրքրություն է 1 տարեկանից սկսած եւ նույնիսկ որոշ դեպքերում 6 ամսականից սկսած մսուրի ծառայության շահառու դառնալու ուղղությամբ եւ իհարկե լավ պատրաստվելով, բայց մենք պիտի նաեւ նման ուրեմն ծառայությունների ձևերը մեր հաստատություններում հնարավոր դարձնենք։ Բարձրագույն կրթության ոլորտում պետք է հիշեցնեմ կրթաթոշակի քաղաքականությունը, որին այս տարի միացավ նաև ագրարային ոլորտը։ Նախորդ տարվանից մեկնարկած ծրագրով 70,000 դրամ կրթաթոշակ սահմանելով գերակա ուղղություններով, մանկավարժական ծրագրերով բնագիտական ուղղությունների համար, մենք տեսնում ենք, որ ունենք արդյունք բակալավրիատում ուսանողների թվի շուրջ 3.5-ից 4 անգամ աճ, մագիստրատուրայում շուրջ 2.5 անգամ։ Այս տարվա ագրարային ոլորտի ձևաչափն էլ ամփոփելով կտեսնենք նաև այս կրթաթոշակային քաղաքականության հետագա զարգացման հնարավորությունները, բայց ինչպես նշեցի, մենք այս պահին բարձրագույն կրթության և գիտության օրենքի ընդունման գործընթացն ենք շատ կարևորում, մեր հետագա բոլոր ինստիտուցիոնալ գործիքները դրա համեմատ վերանայելու ու վերափոխելու ուղղությամբ, ու վստահ եմ, որ բարձրագույն կրթության և գիտության օրենքի ընդունումից հետո մեծ ծավալի ենթաօրենսդրական ակտեր ենք ունենալու, որոնք արդեն ինստիտուցիոնալ փոփոխություններ են բերելու այս բոլոր գործընթացներում։ Գիտության ոլորտում նույնպես կարևոր է, և սա կուզեի ընդգծել, որ իրականում մենք հիմա մի փուլում ենք, որ կառավարության 2021-ից 26 թվականի ծրագրի գիտության համար սահմանված թիրախները կարելի ասել ըստեղության կատարել ենք։ Եվ հիմա մի իրավիճակում ենք, որ պետք է նոր ռազմավարություն ունենանք հաջորդ փուլի թիրախների մասով, եւ գիտության ոլորտում առաջիկայում պլանավորում ենք ներկայացնել քննարկման գիտության զարգացման ռազմավարությունը հաջորդ փուլի համար, որն էլ նոր թիրախներ կսահմանի, բայց իհարկե շարունակելու ենք մեր աշխատանքը բոլոր կարևոր ուղղություններով, մասնավորապես գիտեք, թե սարքավորումների համալրման ծրագրեր ունենք, թե արտերկրի գիտնականների ներգրավման, որի շրջանակներում 15 գիտական խմբեր աշխատում են, երիտասարդ գիտնականների ծրագրերը, նաև հեռավար ղեկավարվող լաբորատորիաների հիմնադրումը, որի շրջանակներում 51 գիտական խմբեր են ֆինանսավորվում, ինչպես նաև արտերկրի լավագույն գիտական կենտրոններում մասնագիտական վերապատրաստման որակավորման բարձրացման ծրագրերը, որտեղ 30 շահառու գիտնականներ ունենք երիտասարդ, այս բոլոր ծրագրերը շարունակվելու են նաև 2025-ին։ Այս տարի առաջին անգամ ակադեմիայի և գիտուժի հետ փորձարկեցինք միջազգային ձևաչափում հայտնի գիտության շաբաթը, դրա մասին արդեն խոսեցի, որը նախատեսում ենք դարձնել ամենամյա, շարունակելու ենք նաև դպրոցականների շրջանում գիտությամբ զբաղվելու հեռանկարը խրախուսելու մյուս ծրագրերը, ինչպես օրինակ համադպրոցական գիտության փառատոնը։ Կառավարման ուղղությամբ մենք բազմաթիվ աշխատանքներ ենք արել, ես գիտեմ, պան Գաբրելյան, որ եթե երկար է տևում, կարող եմ ավելի այդպես ամփոփ անդրադառնալ մնացածը հարցերի միջոցով պարզաբանելով, բայց մի քանի հիմնական բան մատնանշեմ, մասնապես գիտեք, որ հանրակրթական ուսումնական հաստատությունների կառավարման նոր մոդելի ներդրմամբ տարանջատել ենք ուսումնական ու վարչատնտեսական կառավարման գործընթացները։ 25 թվականին նախատեսում ենք արտապատվիրակել հաշվապահության և գնումների ծառայությունը, նախապատրաստական աշխատանքները արդեն իսկ սկսված են, մենք կփորձարկենք այս գործընթացը երկու մարզում, հիմա մշակում ենք նաև սննդի և անվտանգության ծառայությունների արտապատվիրակման մոդելները, հատկապես անվտանգության մասով կուզեի շեշտել, որ մենք շատ կարևորում ենք դպրոցներում անվտանգության ստանդարտի մշակումը, որպեսզի պարզ լինի, թե ինչպես է պետք ապահովել դպրոցի ամբողջական անվտանգությունը, ընդ որում բնականաբար այդ մոդելները կարող են տարբեր լինել կախված նրանից, մենք ավագ դպրոցների մասին ենք խոսում ենք գյուղական փոքր դպրոցների մասին, թե խոսում ենք քաղաքային բանուկ հատվածների
հատվածներում տեղակայված դպրոցական շենքերի մասին, բայց մի բան հստակ է, որ անվտանգության ստանդարտի լուրջ հարց կա եւ այստեղ միջազգային փորձի ուսումնասիրությունը, մեր առկա խնդիրների ուսումնասիրությունը այսօրվա մեր առաջնահերթություններից է եւ հաջորդ տարի նաեւ դպրոցների անվտանգության հետ կապված ծառայությունների հնարավոր արտապատվիրակման քննարկումը լինելու է մեր օրակարգում։ Թվայնացման գործընթացն է շատ ակտիվ առաջ գնում բոլոր կրթական մակարդակներում եւ նաեւ մշակույթի եւ սպորտի բնագավառում եւ այդ աշխատանքները շարունակվելու են։ Մենք այս տարի ձևավորել էինք մշակույթի զարգացման հիմնադրամը, 25 թվականից հիմնադրամին կփոխանցվի թանգարանների մարքեթինգային, վարչատնտեսական, ֆինանսական գործառույթները, եւ կարծում ենք, որ սա հնարավորություն կտա թանգարանների ավելի ծախսարձունավետ եւ որակյալ կառավարման, կմեծացնի մուտքերը սեփական եկամուտներից, կբարելավի նաեւ թանգարանների միջազգային համագործակցության ծրագրերը։ 25 թվականին կշարունակենք թատերահամերգային կազմակերպությունների անցումը ֆինանսավորման նոր մոդելին, որը մեկնարկեցինք 23 թվականից օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում, 24-ին այս մոդելով սկսեց աշխատել նաեւ Թումանյանի անվան ազգային տիկնիկային թատրոնը, եւ պետք է ասեմ, որ տեսնում ենք, որ սա բերում է հաստատությունների զարգացման նոր պայմանների, ստեղծագործական կազմի վարչատրության բարձրացման, որակական էական բարելավման, մասնապես օպերային թատրոնի ստեղծագործական թիմի աշխատավարձը բարձրացել է 40%-ով, ավելացել է ցուցադրվող ներկայացումների թիվը, նոր ներկայացումների քանակը, 5 պրեմիերաների մասին ենք արդեն խոսում։ Տիկնիկային թատրոնում աշխատավարձերը բարձրացել են 25%-ով, ինտենսիվ է դարձել հյուրախաղային գործունեությունը, ավելացել է նաև շուրջ 25%-ով հանդիսատեսի թիվը, եւ եկող տարի պլանավորում ենք, որ Երևանի պետական կամերային թատրոնն էլ կանցնի այս մոդելին, ինչպես նաեւ մեր մյուս բոլոր կազմակերպություններին խրախուսում ենք իրենց գործունեությունը բարելավել այս մոդելով աշխատանքը սկսելու համար։ Մարզերում մշակութային կյանքի աշխուժացման միջոցառումները կլինեն մեր քաղաքականության կարևորագույն ուղղությունը 25 թվականին, արդեն իսկ Սիրելի դարձած ֆեստիվալ փառատոնը կկազմակերպվի ամառվա ընթացքում, 24 թվականին ավելի քան 50,000 մասնակից են ունեցել փառատոնի շրջանակներում, հոգևոր երաժշտության փառատոնը Արուջում, երգեհոնային միջազգային փառատոնը Հաղպատում, Սահատնովա փառատոնը, թատերական միամսյակներ ու փառատոններ են կազմակերպվում նաև տարբեր մարզերում, եւ Ջերմուկում այս տարի պլանավորում ենք առաջին անգամ կազմակերպել հեղինակային երգի մրցույթ փառատոնը դպրոցականների շրջանում, որը կլինի ամենամյա եւ կնախատեսվի նաև 25 թվականներին, ինչ որ առումով սա կգա ներդնելու ուրեմն այն մոդելը, որով մենք խրախուսում ենք սպորտով զբաղվելը երեխաների շրջանում, վարչապետի գավաթի միջոցով, այս մոդելը ներդնելու մշակույթի ոլորտում եւ խթանելու մեր երեխաների արվեստով զբաղվելը, ստեղծագործականությունը եւ նաեւ այս ուղղությամբ իրենց աջակցելու։ Մենք արդեն իսկ գործարկել ենք թանգարանների միասնական տոմսային տնտեսության համակարգը, համապատասխան ենթակառուցվածքների ստեղծման եւ ծրագրային համակարգի ներդրման միջոցով 25 թվականին կընդլայնենք դրա գործունեությունը եւ պատշաճ գործարկումը։ Թանգարանների հավաքածուների համալրման 2009-ից կասեցված գործընթացն ենք վերականգնել եւ թանգարանների հավաքածուները համալրելու համար նախատեսում ենք միջոցներ նաեւ 25 թվականին։ Արդեն իսկ քննարկման է ներկայացված մշակութային առարկաների աճուրդի շուկայի ձևավորման եւ խթանման մեխանիզմը առանձին օրենսդրական նախաձեռնության միջոցով 25-ին նախատեսում ենք օրենքի ընդունումից հետո մշակութային աճուրդների իրականացնել, որոնք թե մեր ժամանակակից արվեստի ստեղծագործողների համար եւ թե նաեւ ընդհանրապես մշակութային արժեքների ձեռքբերման համար քաղաքակիրթ շուկայի ձևավորման կարեւորագույն պայմանն են։ Մեր աշխատանքները ոչ նյութական մշակութային ժառանգության ուղղությամբ նույնպես շարունակվել են, արհեստների միջազգային երկու փառատոններ ենք կազմակերպել, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկերում արժեքների, նոր արժեքների ներգրավման եւ նաեւ հանրահռչակման ուղղությամբ բազմաթիվ աշխատանքներ են իրականացվել, ինչպես նաեւ վերապատրաստման գործընթացներ։ Պետք է հատկապես նշեմ, ուրեմն հուշարձանների հանրահռչակման ուղղությամբ մեր աշխատանքները, որի շրջանակներում այս տարի մենք ավելի քան 20 տարի ընդմիջումից հետո ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում նոր հուշարձան ունեցանք,
Արագածոտնի մարզի տիրին կատար լեռան վրա գտնվող վիշապաքարերի համալիրը եւ դա պետական բյուջեի միջոցներով իրականացված հետազոտական աշխատանքի շնորհիվ այս ծրագիրը դարձրել ենք պարբերական ծրագիր, 25 թվականին նույնպես շարունակելու ենք աշխատանքները։ Հիմա մասնավորապես աշխատում ենք Գառնու տաճարի հուշարձանախմբի եւ Քարերի սիմֆոնիա բնական հուշարձանի հայտի մշակման աշխատանքների վրա, որը նախնական ցանկում պետք է ընդգրկվի, ինչպես նաեւ նախնական ցանկում ընդգրկված հուշարձանները հիմնական ցանկ տանելու ուղղությամբ, ինչպես օրինակ Տաթևի եւ Տաթևի անապատ վանական համալիրներ։ Մենք մեծ ծավալի աշխատանք ենք անում նաև մեր տարաբնույթ հոբելյանների եւ դրանք նաև մեծ ծավալով ու տարաբնույթ նաև միջազգային միջոցառումներով ներկայացնելու այս աշխատանքները պլանավորված են նաև հաջորդ տարի։ Սպորտի ոլորտում կուզեի ընդգծել սպորտի կառավարման կենտրոնի ստեղծումը, որ այս տարի իրականացրեցինք, որը ոլորտում գույքային միասնական կառավարման օղակն է, 25 թվականից նրան են վերապահվելու նաև ֆեդերացիաների աջակցության ծրագրերը, բարձրացնելով ոլորտում հաշվետվողականության և թափանցիկության ստանդարտները։ Առանձին ծրագրեր ունենք ուղղված սպորտային բժշկության ծառայությունների մեծացման և արդյունավետության բարձրացմանը, դրա մոդելները նույնպես արդեն իսկ մշակված են։ Եվ բնականաբար չեմ կարող չնշել մասսայական սպորտին ուղված և հանրության առողջ ապրելակերպին ուղված մեր ծրագրերը, որի շրջանակներում 25 թվականին նախատեսված գումարը ավելացել է, կազմելով շուրջ 6.2 միլիարդ դրամ։ Մենք հատուկ նշանակություն ենք տալիս վարչապետի գավաթ խորագիրը գրող մարզական զանգվածային միջոցառումներին, որը 5 մարզաձևերից է անցկացվում, ընդ որում այս տարի 3-ը ամբողջությամբ վերափոխեցինք որպես դպրոցականների շրջանում մրցաշար։ Նույն հեծանվի, ուրեմն հեծանվա վազքի մրցաշարի համար այս տարի շուրջ 6500 հեծանիվ ենք ձեռք բերել բոլոր դպրոցների համար և հաջորդ տարի վստահ եմ, որ ավելի մեծ ծավալով որակով կանցկացնենք։ Շատ կարևորում եմ, որ մրցաշարի մասնակիցների թվում մեծ մաս են կազմում նաև իգական սեռի ներկայացուցիչները, որովհետև հատկապես, ինչպես նաև սպորտի ռազմավարությամբ է նշված, մենք կարիք ունենք խրախուսելու կանանց մասնակցությունը սպորտում, որ ամբողջ աշխարհում միջինում 4 անգամ պակաս է քան տղամարդկանց պարագայում, և սա մի բան է, որը կարծում եմ լրացուցիչ աջակցության կարիք ունի։ Եվ պլանավորում ենք 25 թվականի վարչապետի գավաթ մրցաշար կազմակերպել նաև հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում։ 25 թվականին պլանավորում ենք նաև դպրոցականների բասկետբոլի լիգայի կազմակերպումը, հաշվի առնելով մեծ թվով դպրոցներում մարզադահլիճների վերանորոգման և բասկետբոլով զբաղվելու համար նպաստավոր պայմանների ձևավորման հանգամանքը։ Այս տարի մեկնարկել էինք մասնավոր լողավազաններում դպրոցականների լողի պարապմունքների ֆինանսավորման փորձնական ծրագիրը, որը կշարունակենք 2025-ին, ընդլայնելով ու ըստ անհրաժեշտության ներառելով նոր մարզաձևեր։ Երիտասարդության ոլորտում կշարունակենք երիտասարդական կենտրոնների ձևավորման աշխատանքները, այս տարվա բյուջեով 4 կենտրոններ էր պլանավորված Արարատում, Ախուրյանում, Կապանում և Ծովագյուղում, 25 թվականի բյուջեով պլանավորվում է 6 երիտասարդական կենտրոնների հիմնում տարբեր մարզերում, և այստեղ մեծ ուշադրություն ենք դարձնում աշխարհագրական համաչափ բաշխվածությանը։ Բազմաթիվ ծրագրեր ենք անում երիտասարդության ոլորտում, հարցերի պարագայում կանդրադառնամ, բայց մեկնարկելու ենք նաև մեկ փորձնական ծրագիր, որը համայնքային բազմաֆունկցիոնալ կենտրոնների ձևավորումն է։ Արդեն իսկ իրականացրել ենք նախագծերի մշակման համար մրցույթները, և սա նշանակում է, որ պետք է փորձենք մշակույթի կենտրոնների, գրադարանների հիմքի վրա ձևավորել համայնքային մշակութային ժամանցային կենտրոններ, որոնք իրականացնեն այս բոլոր գործառույթները։ 25 թվականին շուրջ 225 միլիոն դրամ է ուղված այս նպատակին։ Մյուս մեր ծրագրերը երիտասարդ ընտանիքներին մատչելի բնականների մասով նույնպես շարունակելու ենք, 9600 շահառուներ ենք պլանավորում։ Սփյուռքին ուղված մեծ ծավալի ծրագրեր ունենք հայագիտության զարգացման տեսանկյունից, կուզեի նշել հայագիտական կենտրոնների ստեղծման աշխատանքները։ Այս պահին ունենք 13 երկրի 15 հայագիտական կենտրոններ, 25-ին նախատեսում ենք ևս 2 կենտրոնի բացում։ Աշխարհագրությունը շատ բազմազան է, Արգենտինա, Ուրուգվայ, Եգիպտոս, Մեքսիկա, Եվրոպական երկրներ,
վերականգնվի Սփյուռքի կրթօջախների համար դասագրքերի ձեռքբերման բյուջեն, և մենք կկարողանանք շուրջ 55,000 կտոր դասագրքեր տրամադրել 160 տարբեր ուրեմն կրթական կենտրոնների համար, որոնք գործում են Սփյուռքի տարբեր համայնքներում։ Այս տարի նոր ծրագիր էինք մեկնարկել Սփյուռքի համայնքներին կրթամշակութային աջակցության դրամաշնորհային ծրագիրը, որը մյուս տարի կշարունակենք, և կուզեի հատկապես նշել, խոսքս ամփոփելով, որ այս տարի մի կարևոր ծրագիր ենք մեկնարկել, որն ուղղված է հայերենի թվային կենսունակությանը և հայերենի ուրեմն ուսուցման, ստուգման և գնահատման միասնական ձևաչափի ներդրմանը, շուրջ 300 միլիոն դրամ ընդհանուր բյուջեով, որը իրականացնում ենք Իզմիրլյան բարեգործական հիմնադրամի հետ միասին, Լեզվի կոմիտեն է մեր կողմից իրականացնող հիմնական ուրեմն մարմինը, ԵՊՀ-ի, Բրյուսելի համալսարանի և ոլորտի այլ մասնագետների ներգրավմամբ, մենք կունենանք հայերենի իմացությունը գնահատող և միասնական վկայագիր տրամադրող առցանց համակարգ, որը էապես կմեծացնի հայերենի հանդեպ հետաքրքրությունը, ինչպես նաև և ընդհանուր առմամբ կնպաստի ուրեմն այս ուղղությամբ մեր նախատեսվող բոլոր այլ գործընթացներում ինստիտուցիոնալ կիրառության համար հարմար համակարգ։ Հաջորդ տարվա բյուջեում այս աշխատանքների համար պլանավորված է 76 միլիոն դրամ։ Երևի այսքանով խոսքս ամփոփեմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։